Մայիսի 15-ին ժամը 16:20 սահմաններում մահվան ելքով ճանապարհատրանսպորտային պատահար է տեղի ունեցել Վայոց ձորի մարզում։ Երևան-Մեղրի ավտոճանապարհին իրարեն բախվել Ջերմուկ քաղաքի բնակիչ 33-ամյա Անտոն Արաքելյանի վարած Օփելը և Մայրաքաղաքում ապրող 32-ամյա Սարո Սահակյանի վարած Կամազը։ Վթարի հետևանքով Օփելի ուղևորուհի 60-ամյա Քնարիկ Իսկանդարյանը, որն ապրում էր Ջերմուկ քաղաքում, տեղում մահացել է։ Օփելի վարորդն էլ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել ու տեղափոխվել Վայք բժշկական կենտրոն։ Դեպքի արդիվ Իրական գործ է հարուցվել ճանապարհատրանսպորտային երթևեկության և տրանսպորտային միջոցի շահագործման կանոնները խախտելու հատկանիշներով, որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ։ Պատահարի հանգամանքները պարզվում են։